Հարգելի գործընկերներ, ես խոսելու եմ նախ իմ անունից և շարունակելու եմ խմբակցության անունից, այսինքն 20 րոպե ժամանակ ունեմ, նախապես ասում եմ, որ իմանաք։ Իրապես ունենք իրավիճակ, որ անընդհատ սուտ է խոսվել, և սուտ է խոսվել պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում, և խոսվում էր հիմա նաև այս ամբիոնից, որը ես ուզում եմ մեր քաղաքացիների համար պարզաբանել, որ մարդիկ իմանան, թե իրականում ինչ ա եղել, ոնց ա եղել, ով որտեղ ա եղել, ով ինչ ա ասել, եւ այլն եւ այլն։ Ուրեմն սեպտեմբեր 27, 2020 թվական առավոտը հայ ժողովուրդը արթնանում է եւ տեսնում է, որ պատերազմը մեկնարկել է, լայնամասշտաբ հարձակում է սկսվել հայրենիքի վրա եւ արդեն տվյալներ մենք ունենք, որ կոնկրետ տարածքային կորուստներ ունենք, դիրքեր, տարածքներ, տարածքային կորուստներ, մարդկային ուժի եւ այլ առումով։ Բայց այդ ինֆորմացիան գաղտնիք է, որ կորցրել ենք, այդ պահին գաղտնիք է, որևէ մեկը չի խոսում դրա մասին, հայտարարվում է կառավարության նիստում ռազմական դրություն, կառավարության որոշմամբ պետք է ասեմ, որ նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ հայտարարվեց ռազմական դրություն, ընդհանուր զորահավաք, գործողության մեջ դրվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կիրառման պլանը, ՀՀ զինված ուժերը, քաղաքացիական պաշտպանության և արտակարգ իրավիճակների լիազոր պետական մամնի ուժերը փոխադրվեցին պատերազմական ժամանակաշրջանի կազմի և կառուցվածքի։ Այդ նույն որոշման համաձայն Հայաստանում հայտարարվեց պահեստազորի սպայական, ենթասպայական և շարքային կազմի մինչև 55 տարեկան պահեստազորում հաշվառված քաղաքացիների զորահավաքային զորակոչ։ Ռազմական դրություն հայտարարելու մասին ՀՀ կառավարության որոշման հրապարակումից հետո իրավունքի ուժով գումարվում է ազգային ժողովի հատուկ նիստ։ Հատուկ նիստի ընթացքում Հանրապետության վարչապետը գալիս է խորհրդարան և այս ամբիոնից ելույթ է ունենում, ինչի մասին այսօր առավոտից շարարկվում է, մինչև այդ էլ շարարկվել է, ինչ սուտ կա ասվել է դրա հետ կապված։ Ցիտում եմ վարչապետի խոսքը, թե ինչ ա եղել։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս հաստատ արձանագրենք, որովհետև ես գիտեմ, որ լինելու են հարցեր և հարցադրումներ, արդյոք կարող ենք խուսափել և ինչ պիտի անեինք, խուսափեինք այս իրավիճակից։ Սա շատ կարևոր նյուանս է, պիտի անեինք մի բան, համաձայնեինք, որ Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ է, ինքնավար մարզ, եթե ոչ ինքնավար մարզ, գուցե մի փոքր ավելի լիազորություններով, եթե մենք սրան համաձայնենք, մենք հենց հիմա կարող ենք ամեն ինչ կանգնեցնել, դալիճում հնչում են ոչ բացականչություններ, հանել եմ սցենոգրամայից։ Ուզում եմ, որ Հայաստանի խորհրդարանն արձանագրի, և ես ուղիղ եմ հարց տալիս, որովհետև ասում եմ, սա քննարկման և բոլորին է հետաքրքրում, մենք համաձայն ենք այդպիսի լուծման, եթե այո, մենք հենց այսօր կարող ենք լուծել այդ հարցը, դալիճում հնչում են ոչ բացականչություններ, ես չէի էլ կասկածում, որ այդպիսին է մեր հավաքական դիրքորոշումը։ Բնականաբար վարչապետը սրա մասին ոչ մի քննարկում, որևէ կոնսուլտացիա չի արել որևէ քաղաքական ուժի հետ, մինչև պատերազմի մեկնարկը, երբ որ ասում էր Արցախը Հայաստան է և վերջ։ Վարչապետը ոչ մի կոնսուլտացիա, ոչ մի քննարկում չի արել որևէ ուժի հետ, երբ որ ասում էր, որ ես բանակցային մանդատ չունեմ, որովհետև Արցախի ժողովրդին չի ընտրել, և այդպիսով տապալում մի ամբողջ բանակցային գործընթաց, Արցախի ժողովրդին թողնում առանց բանակցողի, որից հետո հարց էր հնչում այստեղ խորհրդանում, պարոն վարչապետ, ինչ եք բանակցում, ասում ինչ պետք է բանակցում ենք, ես եմ հրավիրում խմբակցում, պարոն վարչապետ, վտանգներ կան, Լավրով հայտարություններ արել, ասում ամեն ինչ նորմալ է, անհանգստանալու ոչ մի բան չկա։ Այսպիսով ըստ Փաշինյանին ա կարող էր պատերազմը կանգնեցնել, եթե խորհրդարանը համաձայներ Արցախը տալ Ադրբեջանին։ Դրանից հետո ընդդիմությունը և ոչ խորհրդարանը պատասխանում է ոչ, իսկ ընդդիմադիր պատգամավորները բնականաբար խոսում են հայանպաստ լուծումներից, որովհետև եթե ինչ-որ մարդ կարող գալիս այստեղ ասում Արցախը տանք Ադրբեջանին, այո, բոլորը պետք է ասեն ոչ, ու այդպես էլ եղել է, բայց այսօր դա մանիպուլացվում է, սուտ կեղծիկ, առավոտից իրիկու, հեղափոխության ընթացքում էլ եք նույնով զբաղվել, հետո էլ եք նույնով զբաղվել, կրվից առաջ եք նույնով զբաղվել, կրվի ընթացքում եք ստել, հիմա էլ էլիս ստում եք, ժողովուրդ, մի ստեք, հերիքա։ Այժմ խայտառակ պարտությունից և կապիտուլացիայի հայտարարության ստորագրելուց հետո իշխանական քարոշչական մեքենան պնդում է, որ Փաշինյանը եկել է ազգային ժողով և ասել, որ ինքը պատրաստ է կանգնեցնել պատերազմը, սակայն ընդդիմությունը դեմ է եղել և պատերազմը շարունակվել է։ Արձանագրենք, որ նա ներկայացել էր ազգային ժողով ոչ թե ճշտելու, թե արդյոք պատգամավորները կողմ են, որ նա Ադրբեջանին տա Արցախը, թե դեմ,
այլ պատերազմը կանգնեցնելու քննարկում ընդհանրապես չէր կարող այդ պահին ընթանար, որովհետև ինքը արդեն հայտարել էր ռազմական դրություն, մինչև 55 տարեկան զորավակ, զինվորները կռվում էին, տանկերը շարժվում էին, բայրաքթարները կրակում էին մեր դիրքերի վրա, եւ բաց այժմ նիստը չէր ընտեղը, որտեղ պետք էր քննարկվել, միգուցե կարողա կռիվը կանգնացնենք։ Եվ ես այսօրվա ձեր առած ամբողջական մանիպուլյացիան։ Հիմա վերհիշենք, թե մինչև այդ ինչի է նախապատրաստել մեզ մեր վարչապետը։ Ինչի է նա մեզ նախապատրաստել։ Նիկոլ Փաշինյանը հուլիսի 3-ին 20 թվականի իր պաշտոնական էջում գրում է. «Մեր սուերը, մեր սու 30 SM-ները 3 մարտական խոցումով առաջին վարժական թռիչներն են իրականացրել, փորձարկելով երկինք հրթիռներ գրոհային գործողության համար։ Բոլոր թիրախները խոցվել են բարձր ճշգրտությամբ»։ Գլխավոր գերագույն համատարն ասում, բոլորը մտածում են, դե եթե նման նարարություններ ունենք, ինչի մասին ընդհանրապես խոսքը։ Հուլիսի 15 Վարչապետն նույն պաշտոնական Facebook-յան էջից հրապարակել էր մեկ այլ տեսանյութ. Սու 30 SM-ները դուրս են գալիս մարտական հերթապահության ապահովելու ՀՀ օթային սահմանների անձեռմխելիությունը։ Տեսեք, սուտը ստի վրայից։ Սեպտեմբեր 17, պատերազմից 10 օր առաջ Փաշինյանի կողմից հրապարակվել էր առաջին անգամ, ցիտում եմ, «Մեր 4 Սու 30 SM-ները միասին դուրս են եկել հերթապահության»։ Սեպտեմբեր 25, կառավարության նիստի բացման ժամանակ, ռազմական գործողությունից 2 օր առաջ, ցիտում եմ վարչապետի խոսքերը. «Հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ մեզ հետ պետք չէ խոսել ուժի լեզվով»։ Գլխավոր գերագույն հրամանատարը ինչի է նախապատրաստել ժողովրդին։ Որ ինքը մի երկրի և մի բանակի հրամանատարա, որով հարցակվեց ուղղակի ոչնչանալու են, մոխիր են դառնալու։ Եվ այդքանից հետո խորհրդանում ով էր ասելու, որ բան, պարոն վարչապետ կարող է, բայց բան ռազմական դրությունը պետք չէր հայտարարել։ Դանից առաջ հուլիսյան մարտական գործողությունների ընթացքում ամեն կերպ մեզ համոզվում էր, որ Հայաստանն ունի այնպիսի ռազմական պոտենցիալ, որ անհնար է մեզ հաղթել։ Դանից ավելի առաջ 19 թվականի մարտի 30-ին Նյու Յորքում հայ համայնքի հետ հանդիպան պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտարարում է. «Ես որպես պաշտպանության նախարար ասում եմ, տարածքներ խաղաղության դիմաց ձևաչափը վերաձևակերպել եմ»։ Ինքը վերաձևակերպել, անձամբ վերաձևակերպել, ինքը մենակով։ «Մենք հակառակն ենք անելու նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց։ Մենք այդ խրամատային վիճակից, անընդհատ պաշտպանական վիճակից ձերբազատվելու ենք. Ավելացնելու ենք այն ստորաբաժանումների թվականակը, որոնք կարող են ռազմական գործողությունները տեղափոխել հակառակորդի տարածք»։ Պաշտպանության նախարարն է հայտարարում, եւ ամբողջ ժողովուրդը, խորհրդարանը դան իրազեկվում է, դե որ այդպես է, դե որ այդպես է, այն ինչ են քննարկում, այն ինչ Ադրբեջան, ինչ Թուրքիա, ով կարող է վրա արձակվի։ Իշխանությունն անդադար բոլորիս համոզում էր, որ ինքն այնպիսի գնումներ է կատարել, այնպիսի գործողություններ ձեռնարկել, որ աննար է մեզ հետ ուժի լեզվով խոսելը։ Արձանագրենք նաև, որ այդպիսի եզրակացություններին հանգելը կամ դրանք հերքելը կպահանջեր մի շարք ռազմական գաղտնի քանիսացող տեղեկությունների տիրապետում, ինչն իհարկե սահմանափակված էր Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության շրջանակով, եւ որևէ կոնսուլտացիա չի արվել մեզ հետ։ Սու առնենք, տոս առնենք, թե ինչ առնենք։ Վերադառնալով սեպտեմբերի 27-ին նիստին, վերհիշենք, որ կառավարությունը հայտարել էր ռազմական դրություն եւ ընդհանուր զորավակ, եւ միայն դրանից հետո վարչապետը գալիս է ազգային ժողով։ Այնինչ եթե Փաշինյանը միտք ուներ առաջարկել խորհրդանին կանգնեցնել պատերազմը որոշ փոխզիջումներով, ապա ինքն առնվազն Հայաստանի նորանկախ պատմության մեջ առաջին անգամ հայտարարելի ռազմական դրությունը չպետք է հայտարարեր եւ խորհրդակցել են դիմության հետ ռազմական դրություն եւ ընդհանուր զորավակ հայտարարելուց առաջ, ինչի մասին ասացի։ Սակայն Փաշինյանը ռազմական դրություններ հայտարարել, ապա նոր ժամանել ազգային ժողով։ Ընդ որում, իր երիտում նա անդադար խոսում էր պարտության մասին։ Պատերազմի առաջին օրը զինվորները կռվում են, գլխավոր գերամանատարը խոսում է պարտվելու մասին։ Ասում էր, որ ինքը պատրաստ է զոհվել։ Ընդդիմությանը մնում էր միայն փորձել հանել վարչապետին այդ ընկճախտից, ասել, որ այժմ այդ մասին խոսելու պահը չէ, եւ որ պետք չէ ռազմական դրության պայմաններում խոսել պարտության մասին։ Եվ զորքը կենաց մահուկրիվ է տալիս սահմանին, ռմբակոծում են թիկունքում տեղակայված բնակավայրերը, այդ թվում այրաքաղաք Ստեփանակերտը։ Այդպիսով ընդդիմությունը հայտարարեց, որ բոլորս միասնական ենք պատերազմի ժամանակ եւ պատրաստ մինչեւ վերջ գնալու, բայց այս հարցը պետք է մեկն միշտ լուծվի, եւ հիմնվում է մեր կառավարության հայտարարությունների վրա։ Պատերազմի ավարտից հետո պարզվում է, ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը պատերազմի 3-րդ կամ 4-րդ օրը վարչապետին զեկուցել է, որ մենք չենք կարող շարունակել պատերազմը, քանի որ ռեսուրսները սպառվում են եւ մենք պարտվում ենք։ Այնինչ Փաշինյանը որևէ կոնսուլտացիա, որևէ քննարկում չի կազմակերպել եւ մինչեւ վերջ մեզ տարել է պարտության։ Հիմա անդրադառնամ կոնսուլտացիաներին։ Մենք հոկտեմբերի 5-ին Արցախի զերադառնալուց հետո ես պահանջում եմ ազգային ժողովի խորհրդի փակ նիստ վարչապետի մասնակցությամբ։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում, ինչի՞ եմ ես նիստը պահանջել։
Ես կարող եմ տետատետ հանդիպել վարչապետին, բայց ապագայում չէի կարող ապացուցել ինչ են խոսացել։ Պահանջում եմ փակ խորհրդինիստ, որ ներկա լինեք, որը մեծ դժվարությամբ կազմակերպեց հոկտեմբերի 11-ին։ Այսինքն պլյուս մինուս, ասենք մոտարապես հոկտեմբերի 1-ին իրան զեկուցում, որ պարտվում ենք պետքա կռիվը կանգնեցնել, հոկտեմբերի 11-ն է գալիսանով խորհրդարան ազգային ժողովի խորհրդինիստ, բայց փակ աստծու դեռ հադրութը մերնա, Շուշին էլ մերնա ու մերնա այդ ժամանակ։ Նիստի ընթացքում ասվել է, որ մեր վիճակը շատ վատ է, և մենք փաստացի պարտվում ենք, սակայն ոչ մի գործողության կամ այսպես կոչված բեկում մցնելու պլան չի ներկայացվել։ Ավելին, վարչապետի պատասխան մեր պնդումների, որ ռուսական կողմի միջնորդության պետք է պատերազմը դադարեցվի, պատասխանել է, որ ինքը կարող է զանգել նախագահ Պուտինին և ասել, որ համաձայն է պատերազմը դադարեցնել և Ադրբեջանին զիջել այն, ինչի համար նրանք պատերազմում են։ Խոսքը գնում է Լավրովի պլանով տրվող տարածքներին, Հադրութի մասին խոսք չի գնում, Շուշիի մասին խոսք չի գնում։ Անցանք առաջ, բոլորը ասում են համաձայն ենք։ Այդտեղ խոսքը գնում էր Լավրովի պլանով նախատեսված շրջանները զիջելու մասին։ Հաջորդ հարցերը վերաբերվել են վարչապետի պլանին, և ես պահանջել եմ ռացիոնալ լուծում, պլան, գործողությունների շագ ներկայացնել։ Մեզ որինի պատասխան նա ինձ ասել է, որ ռացիոնալ պլան չկա։ Ասում է, որ պետք է հոկտեմբերի 9-ի հայտարարված հրադադարին հասնել, վերախմբավորվել, հասկանալ ինչ է կատարվում և շարունակել, որից հետո ես նիստից դուրս եմ գալիս, սկսում եմ լոբինգանել, որ մեզ պետք է հումանիտար հրադադար։ Այսպիսով իմ այն պնդմանը, որ այն պայման պետք է կանգնեցնել պատերազմը, Փաշինյանը հայտարարում է, որ սա սարդարապատ է։ Մենք պետք է կրվենք, այո, չկան ռեսուրսներ, բայց պետք է կրվենք։ Միայն ժամանակ չկա ունենալով որպես գերագույն հրամանատար եւ պետական գործիչ գնահատել հնարավորությունները, կարող ենք սարդարապատանել, թե ոչ եւ թե ինչ ուժեր են մեր դեմ ըստ էության կուտակված։ Եվ ով պետք է դա գնահատել, եթե ոչ գլխավոր գերագույն հրամանատարը։ Գալիս է հոկտեմբերի 19-ը, 11-ից անցնում է եւս 8 օր։ Հրավիրվում էին լայնված կազմով անվտանգության խորհրդի նիստ, որի ընթացքում կրկին ներկայացվում է իրավիճակը, ըստ որի մենք պարտվում ենք էլի։ Հոկտեմբերի 19-20-ին տեղի ունեցած բանակցությունների մասին մանրամասն խոսել է նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, ում որ քիչ առաջ ցիտում էր պարոն Արման Եղոյանը։ Այդ ինչ ձեզ ձեռնտու ա, ցիտում եք, ինչ ձեռնտու չի, չեք ցիտում, չէ՞։ Նա մասնավորապես նշել է, թե ինչպիսի հնարավորություն ենք ունեցել պատերազմը կանգնեցնելու և պահպանելու Շուշիի նկատմամբ հայկական վերահսկողությունը, որը ի զարմանս ՌԴ նախագահի մերժվել է հայ վարչապետի կողմից։ Սա ասել է ՌԴ նախագահը, եթե ճիշտ չի, հերքեք, եթե ճիշտ է, չեք հերքի, ուրեմն ճիշտ է, այսինքն այդ օրը կարող ենք կռիվը կանգնացնել, Շուշին է մնալ մեր վերահսկողության տակ, չեք արել, չեք արել։ Հիմա ես ամբողջովին ասում եք, ձև չի ունեցեք կանգնեցնելու, ինչի մասին եք պատմում։ Գնանք առաջ։ Ես ուզում եմ ճշտել, պան Սիմոնյան, Տիկին Նազան, այս 7 րոպեն, առաջի 10 րոպեի 7 րոպեն, թե 20-ի։ Հա, շնորհակալ եմ։ Եվ հիմա այսքանից հետո փորձ է արվում, սիրելի հայրենակիցներ, բեռը, պարտության բեռը, ծանր բեռը, պարզա, պարտվել է երկիրը, պարտվել է հայ ազգը, բարդ է լնդիմության վրա ինքը եկավ բան, ավելին ասեմ, մետ անվտանգության խորհրդինիստի ժամանակ, գիտեք ոնց է այդ նիստը սկսվել, այդ նիստը սկսվել է այսպես, որ ինձ են դիմել Արցախի նախագահը եւ ֆրակցիաները եւ ասում են, որ Լավրովի պլանը իրականացրեք, կռիվը կանացրեք։ Ես էլ ասել եմ, որ պարոն վարչապետ, այդ թուղթը իրանք չեն ստորագրելու, դուք եք ստորագրելու, դուք ինչ եք մտածում, դուք էդ ասեք։ Հետո այնտեղ պարզվում է, որ իրանք ասում են, մենք նամակ չենք գրել, ինքնասպան նամակ են գրել, նամակը չի, մի հատ եկա պատմություն, այդտեղ էլ կեսը սուտ, կեսը դուզ, ասել ժողովրդին, ով է գլուխանում, թե ինչ եք որոշել, ինչ եք խոսացել։ Բայց ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասել, ես վերջի 6 րոպեում։ Երբ որ ոչ մեկին չէիք լսում, ընդհանրապես, տետատետ հանդիպման ժամանակ էլ էիք ասում, սաղ լավ է, սաղ նորմալ է, ամբյոնից էլ էիք ասում, սաղ լավ է, սաղ նորմալ է։ Բայց մեկը ես հավատացել եմ մեր արտգործնախարարին և վարչապետին, երբ որ հավիրել եմ իմ աշխատասենյակ և խնդրել եմ ասել ով ռեկորդ, որ Լավրովը այս հայտարարությունները որ անում է Արցախի հարցում, վտանգ կա, այս պայն թե չէ։ Եվ ինձ հավաստիացվել է, որ ոչ մի վտանգ չկա, մի անհանգստանա։ Ես դուրս եմ եկել եւ լրագորներին ասել եմ, այդ հողերը ծախել, մախել, բան, ես այդպիսի մտահոգություն չունեմ։ Այսօր էլ ես չեմ մտածում, որ դուք հողերը ծախել եք։ Ես մտածում եմ, որ դուք անհերատեսաբար պետական գործին ոչ հարիր կամային հատկանիշների բանի, ամբողջ այդ կոմպլեքսը տիրապետելով տարե երկիրը մցրել եք պատերազմի մեջ ու մինչև վերջ տարե ջախջախ է երկիրը։ Դա դավաճանությունա, թե ոչ, վաղը մյուս օրը քննիչներն ու բաները կքննեն։ Եվ ես երբեք որևէ անգամ իմ օպոնենտին չեմ վիրավորում։ Եվ ուրիշ բան եմ ուզում էստեղ ասել։ Երբ որ վարչապետն ասում էր, ես բանակցային մանդատ չունեմ,
ու մի ամբողջ ժողովրդի թողնում էր առանց բանակցողի, չէիք մտածում, որ պատերազմ է լինելու։ Հուլիսի 25-ին չէիք մտածում, որ պատերազմ է լինելու։ Հետ գնացեք, նայեք 2 տարի ես խորհրդանի, ինչով եք դուք զբաղացրել։ Սահմանադրական փոփոխություն, որ Ռայթ Թոմասյանին հանենք։ Այդ էր երկրի մարտարավերը։ Դա էր կարևոր, հիմա տեսակ, որ երկիրը ուրիշ մարտարավերներ ուներ։ Իսկ ժողովուրդը 73% զայնով բերելա մարդկանց խորհրդարան, ովքեր կամ տիկին Հերիկտնաս Տիգրանյանը, ախր մենք հարգարժան գործընկերներ, ես շատ հարգում եմ։ Այնքան ապատեկատվություն ասեցիք ձեր ելույթի մեջ, որ վարչապետ եկել ասեք, կարող կրիվը կանգնա։ Տեսակ իրականությունը ինչա եղել։ Իրականությունն էս այ ոչ թե ձեր ասածը։ Էս այ ոչ թե ձեր ասածը, ու խափելով չի, ոսուտ խոսալով չի։ Ավելին ասեմ, այդ ամտանգության խորհրդի ինստին, որ հավիրել էիք, ես ու պարոն Աբովյանը ասենք, պարոն վարչապետ, լավ, ձեր պլանը որն է, ասավ այնքան պլաններ կա։ Այդում պարտիզանական կռիվ, պարտիզանական, պատկերացնեք 21-րդ դարում գլխավոր գերագույնը ասում, բլա պարտիզանական կռիվ է կա։ Ու դուք ուզում եք մեզ համոզեք, որ մենք ասել ենք բանարա, հա, ամեն ինչ ճիշտ է սանում։ Էն ուզում եմ ղադրեք հիմա, մեկա պարտության սիմվոլը պետքա հեռանա։ Ասենք թե, հա, ասեցիք, ընդդիմություն, պարտո ընդդիմ, ուզում եմ հասկանալ, ընդդիմությունն այս երկրի գլխավոր գերագույն հրամանատարը եղել։ Հա՞։ Ընդդիմությունն է որոշել սու առնի սելֆի անելու համար հարյուրավոր միլիոն դոլարներ ծախսի, վերջում սուերը ոչ միտեղ չօգտագործվեն։ Իրա պատի վրա 3 հատ գրառում արա, 3-ն է սուտա դուս եկել։ Ընդդիմությունն է այդ իարել։ Ինչի մասին եք խոսում։ Ավելին ասեմ, ես տպավորություն ունեմ, որ պատերազմը պրովոկացվել է իշխանության կողմից։ Ինչի՞, երբ որ դուք տապալում ես բանակցային գործընթացը։ Դա պրովոկացիա չի պատերազմի։ Այսօր ձեր նորանշանակ արտգործնախարարը ինչ ասի։ Ես ուղղակի ապշացեմ։ Ես չեմ ճանաչում, կարո՞ղ լավ դեսպան ա եղել, չգիտեմ։ Ասում ա, պարտվել ենք մարտի դաշտում։ Բերը գցեք զինված ուժերի վրա, էլի, հա։ Այս զինված ուժերը ամեն օր զեկուցելա, որ կանգնացրեք կռիվը։ Իսկ ասում ա, դիվանագիտության դաշտում չենք պարտվել։ Եղբայր, բա որ արտգործնախարարը նշանակվեմ, ինչ էի, չգիտես, որ պատերազմը սկսում այն դեպքում, եթե երբ որ դիվանագիտությունը պարտվում է։ Էդ ինչ արդյոք նախարարեք նշանակեմ մի շաբաթով։ Կամ մի շաբաթով նախարար նշանակվելու իմաստը որն է։ Ավելին ասեմ, այդ անվտանգության խորհրդի նիստում վերջում կոնսենսուսը անդամների միջև եղել այն, որ այո, պետք է վարչապետը զանգի Պուտինին եւ խոսա այդ հարցով։ Բայց հետո ի՞նչ է պարզվում արդեն Պուտինից ենք իմանում։ Որ ասվել է եղբայր Շուշին մնում է ձևերասկողության տակ, բայց թող փաստականները կան, ասել է չէ։ Չէ։ Ինչքան մարդ է զոհվել այդ չէից հետո։ Կամ այդ որ մարդկանց խափում եք, ասում եք 25000 մարդ է փրկել։ Փրկել են 25000 մարդ ենք փրկել։ Ես հարց ունեմ, կարող եք 30000 փրկել 25-ին եք փրկել։ Ինչի՞ եք 25-ին փրկել, 30-ին չեք փրկել։ Ես ուղղակի ուզում եմ ասել հետևյալ բանը, ժողովուրդ, չի ստացվել այս բերը բան գցել, չգիտեմ, Լուսավոր Հայաստանի վրա, Բաղավաճ Հայաստանի, արտախորհրդանական ուժերի, չեմ, դաշնակցության, ով է այդ արտախորհրդանական ուժերի մասնակցել, ով եղել է, չի ստացվել, չի լինելու։ Վարչապետը չի կարող շարունակել այս բանակցությունները, նա պետք է հեռանա, նա պետք է փոխվի։ Ուժ գտեք ձեր մեջից, փոխեք վարչապետին, թող գնան բանակցեն։ Չկա իշխանություն, հավատում եք ինձ թե չէ։ Չկա իշխանություն, ոչ մի բան չունեք դուք։ Ձեզ ոչ քննիչներն են ենթարկվում, ոչ մեկ ձեզ չի ենթարկում, դուք իշխանություն չունեք։ Եվ ավելին ձեզ ասեմ, այդ որ բերձորում մարդկանց գնում են, ասում են, մեկը չեք կարողանում, իմ գնակ ասեք, այ աղբյուր ջան, դու ստեղ պետք է կանգնես, դու էստեղ, այդ ով պետք է դա անի։ Ռուսաստանի գերատեսչությունները հայտարություններ են տարածում, թե Արցախում ինչ խնդիրներ ամենօրյա ռեժիմով լուծվում։ Ո՞ր են մեր գերատեսչությունների հայտարությունները։ Այսքան փաստական վերադարձավ, ջերությունը միացվեց, այսօր ՌԴ գերատեսչությունը պրես ռելիզ տվել, որ Արցախում վերականգնվեց հանրային տրանսպորտը։ Բա դուք ինչի՞ համար եք այս 88% աշխատավարձ տանում։ Կառավարությունը ինչի՞ համար է պետք։ Այնա մարդիկ զբաղվում են նորմալ, էլի։ Անդրադառնամ ռազմական դրությանը, տիկին Հերիկնաս, շատ շնորհակալ եմ անկեղծության համար այդ մի հարցով, որ ասեցիք, դուք ուզում եք այս ռազմական դրությունը հանեք, չեք ասում, բայց թաքուն, ա, չեք էլ հերքում, որ սկսեք անվստահության գործընթաց, ա, դրա համար եք ուզում անեք։ Այսինքն մեր սահմանադրական իրավունքները իրացնելու համար բանը, հա, պետք է ամաչենք, կամ վախենանք, այդ քեք սարսափում որ։ Էլ հանեք, սկսենք այդ process-ը, բայց ի՞նչ պետք է անենք։
Բա չենք թողալու սենց երկիրը։ Բա չենք թողալու հիմել սոտ կգմ գնան ասեն ով որտեղ կանգնի, ով ինչ անի, ով երբ անի։ Դուք էլ ի՞նչ մտածում եք, պիտի տես թողանք ինչ ու դտանեք վեգասնե վարի տակ։ Հասկանում եք մարդկանց ահեք սրսկե, որ էսա նախկինները կգան, ձեզ կուտեն, չգիտեմ, նախկինները չեն գալու։ Չեն գալու նա։ Ես մեկ ամեն ինչ ամենուրը նախկինները չեն գալու։ Բայց դուք էլ չեք մնալու։ Պարոն Մարուկյան, դուք էլ չեք ժամանակը ավարտվեց։ Շնորհակալություն։ Բարգավաճ։ Կողքը լիարկեք, ռազմական դրությունը հանենք, սիրելի գործ։ Շնորհակալություն։